Բարև ձեզ, հեռուստատիտող բարեկամներ, սա թվով մեր 10-րդ հաղորդումն է և 3-րդ հաղորդումը նվիրված Հուրի Միտանի հայկական առնչություններին, Հուրի Միտանի հայկական թագավորությանը։ Այս հիշեցնեմ, որ ձեզ այս հաղորդումները եթեր են արձակվում շաբաթը 3 անգամ, ուրեմն 2 շաբթի ժամը 7:30-ին Charter Cable-ի 3-րդ ալիքով եւ նույն ալիքով եւ նույն ժամին կրկնվում են չորեքշաբթի եւ ուրբաթ օրերին։ Ինչպես նաեւ նրանք ովքեր որ չեն կարող հետեւել հաղորդումներին, չունեն Charter-ը նայելու հնարավորություն, կարող են մտնել YouTube Armenian History, Armenian Origin եւ Armenian սկսվող տարբեր անունների տակ, որոնն են այս հաղորդումները, ինչպես նաեւ իմ անվան edge-ում YouTube-ի։ Բարեկամներ, ուրեմն նախորդ հաղորդումում մենք սկսեցինք մի ցնցող նորությամբ, հիշեցնեմ 8-րդ հաղորդումն էր դա մեր, որտեղ խոսում ենք Թութանհամոնի հայկական ծագման մասին։ Ուրեմն ասացինք, որ Ցյուրիխի գիտնականները ուսումնասիրել են Թութանհամոնի DNA-ը, որը R1B-ն է, անգլերենով տարադարձված R1B-ն, որը ընդհանրապես հայկական գենի տեսակ է։ Ինչպես ես տեղեկացա հաղորդումից հետո, Ցյուրիխի գիտնականների այդ հոդվածը, այդ տվյալները օգտագործել է Հայաստանից Անի Հայասերյանը եւ համադրելով ստացել է այն տեղեկությունը, որը մենք ածած անգամ կարդացինք ձեզ համար։ Շարունակենք մեր նախորդ 2 հաղորդումների ընթացքում բաց թողած հարցերը։ Այսօր նորից իմ հյուրն է Պետրոս Թոմասյանը, որը հետ կշարունակենք խնդրահարույց հարցերը։ Այժմ ես համարոտակի ներկայացնեմ, թե մենք ինչի մասին ենք խոսել մեր նախորդ 2 հաղորդումներում։ Ուրեմն մենք անդրադարձանք Սուբարիների եւ Հուրիների կապերին։ Սուբարիները այդ տարածքում բնակվող ամենահին ժողովուրդներն են, որը փաստորեն նույնացվում է նաեւ Սուբարիների հետ։ Մենք բացատրեցինք Հուրի եւ Միտանի անվան առաջացումը, Միտանին ասենք որպես Միտուն, ինչպես ասենք Թորգոմատուն, Կադմիատուն, Անգեղիատուն եւ այլն, այդ բացատրությամբ Միտուն, ասենք մի ազգի, մի ցեղի, մի ժողովրդի տուն։ Խոսեցինք ինչ որ չափով նաեւ Հուրիների արմենոիդ տեսակի մասին։ Հիշեցնեմ, որ նաև խոսեցինք Հուրիների մշակույթի մասին, հատկապես ձիաբուծության, Կիկուլի անունով մի աղանձնավորության, որը հետիտական արխիվներում հայտնաբերվել է որպես ձիաբուծության մի ձեռնարկի հեղինակ։ Մեր 9-րդ հաղորդման մեջ մինչև անգամ շոշափեցինք Հուրիների երաշտական ունակությունների մասին եւ ներկայացրեցինք մի հիմն, որը պահպանված է սեպագիր արձանագրություններով եւ որը վերծանված է, եւ ներկայացրեցինք դրա կատարումը։ Խոսեցինք նաեւ արքանների մասին, ինչպես նաեւ Միտանին, Հուրի Միտանին որպես Եգիպտոսին թագուհիների մատակարար, կարելի այսպես ասել, կարծում եմ, որտեվ
փաստեր կան, որ Միտանից Եգիպտոսի փարավոնները իրենց համար հարցեր են տարել։ Խոսեցինք նաև Մարիամների մասին, այդ ռազմունակ կառույցը Միտանիների կարգերի մասին, որ կարգեր են օգտագործել, երբ որ ասենք շատ ժողովուրդներ, շատ ազգեր այն ժամանակներում չեն իմացել ինչպես կարելի է ձիով մարտադաշտ դուրս գալ, Միտանինները վարժեցրել են ձիերը և մինչև անգամ ձիերը մատակարել Եգիպտոսին և հաթերին։ Պետրոս, հավանաբար խոսենք Միտանի Եգիպտոս հարաբերության պայքարի, խաղաղության, խնամիական կապերի, վերադառնանք նաև խնամիական կապերին, որտև խնամիական կապերի առիթով մենք շոշափեցինք ինչ-որ հարցեր, բայց լիովին չկարողացանք ներկայացնել այն ամենը, ինչ որ կա գոյություն է ունեցել։ Նախ փարիրգուն, սիրելի ազգագիցներ, այսօր մենք հասանք հոն, որ Միտանի Եգիպտոսի հարաբերություններով մասին իրականությունը բավական ասենք լայն հարաբերություններ եղած են երկու կողմից միջև եւ ինչպես կսեն խիստ պայքար մտեղի ունեցած է Միտանի եւ Եգիպտոսի միջև տիրապետելու միջերական ծովի արևելյան ափերը մնավահանգիստները, որոնք հարուստ կարևոր կետրոններ էին վաճառականական։ Այս կարդեզի մեջ մենք գտեսնենք, այսինքն գրվախնձորը, որը գոյություն ուներ երկուքի միջև միջերական ծովի արևելյան ափերն էին և բավական պայքարել է հետո, ուրեմն գուքան համացանության Միտանի կողմը Թութխամաս 4-րդ և Արդադամա առաջին և գստարակրվի համացանությունը, տաշնակիրմը, խաղաղության և այդ գրվախնձոր շրջանը կբաժանվի երկու մասի, Փյունիկիան և Բաղեստինը կմնա Եգիպտոսին, Սուրիո հարավային մասը և մյուս մասերը կմնան Միտանիին, ինչ որ շատ հստակ գերեվի այս կարդեզի մեջ։ Այս իրենց ասենք քաղաքական մերձացումը մոդելելու համար գտեսնանք, որ դեղի կունենան խնամական գաբեր, ինչպես որ անդրադարձակ Միտանի արքաներու դուստրերը գամուստանան Եգիպտոսի փարավաններու հետ և անոնց մեր կարևոր դեմքերը մեկն է Նեֆերտիտին, որու մասին մի անդրադառնանք քիչ հետ։ Ես կուզեի այստեղ անդրադառնալ այս կարդեզին, որը մենք միշտ կգործած ենք, այս կարդեզը առնված է մեր հաղթանակները քիրքը, առաջին հադոր, հրադարակված 2008-ին Երևանի մեջ և մինչև օրս մեր հաղթանակները հրադարակված են երկրորդ և երրորդ հադորները։ Առաջի հադորի հեղինակներն են Սուրեն Մարդիկյան և Արդակ Մովսեսյան։ Շատ լուրջ աշխատանք է, գրնամս էլ ջող պատրաստված քարտեզներով, քույնավոր դպակրությունով և ես խորհուրդ կտայի բոլոր անոնց, որոնք հետաքրքրված են մեր պատմությամբ, անբավական աշխատին ունենան այս մեր հաղթանակները գիրքի հադորները, իսկապես բավական լայն դերակցություն կա այստեղ։ Ուրեմն Միտանի մասին, հուրիներու Միտանի պետության մասին, այս քարտեզը, որ մենք անցյալ անգամ օգտվեցանք և հիմա կտեսնենք բաստարի վրա, առնված է այս գիրքեն։ Ես ճիշտ ասած մեր հեռուստադիտողներին, քանի որ հետաքրքրում է, կուզենեի մենք շարունակենք Եգիպտոս և Միտանի հուրի պետության թագավորների փոխհարաբերությունների մասին, մշակութային փոխհարաբերությունները, ինչպես քիչ առաջ ասացի, ուրեմն նրանք ձիեր են մատակարարել և տեղեկություններ կան իհարկե ամառնայի, Եգիպտոսի ամառնայի արձանագրություն, հիերոգլիֆ արձանագրությունների մեջ նշվում է այն մասին, որ եգիպտական մարտակարգերը, կարգերի անիվներ և ընդհանրապես ամբողջ մարտակարգը կառուցվել են հայկական փայտերից, այսինքն քանի որ Եգիպտոսում անտառ չի եղել, փայտի մատակարարումը եղել, բնականաբար ուրեմն այդ ամենը նրանք տարել են Հայաստանից, Փյունիկիայից էլ դարված է։ Եվ կուզեի ավելացնել նաև, որ
միտանի արքանները, ովքեր իրենց դուստրերին հարս էին ուղարկում փարավոններին, պայմաններ էին դնում նրանց առաջ, որ այդ նրանք պետք է լինեն անպայման առաջի թագուհի որպես, և բացի այդ, ուրեմն, պետք է նրանք պաշտեն այն հավատը, այն կրոնը, որը ունեցել են նախկինում, և բնականաբար կարծում եմ դա է պատճառը, որ Էխնաթոնը միանգամից հեղափոխեց եգիպտական այդ քրմական դասին, հեղափոխեց ամբողջ մշակույթը և արևի պաշտամունքը, Էթոնի պաշտամունքը, եգիպտերեն ասաց Էթոնի պաշտամունքը, դարձրեց համա եգիպտական միաստվածության պաշտամունք. Այսինքն սա նույնպես գալիս է ուրեմն հուրիներից, հուրիական ազդեցությունից. Ուրեմն ազդեցությունը իրոք բավական մեծ է եղել. Եվ այն, որ հիմա չեմ հիշում, ճիշտ ասած, որ արքան էր, Դուշրատայի դուստր են Նեֆերտիտին. Նեֆերտիտին եղած է Դուշրատայի դուստր, ամուսնացած է Ամին Հոթեպ չորրորդի հետ. Ամին Հոթեպին, ուրեմն նա ուղարկելով իր դստերը, դստեր հետ ուղարկում է նաժիշտներ, իհարկե, և բնականաբար նաև մի ուրեմն, այսպես ասաց, պաշտամունքային ծիսական արարողության մի չի կարելի ասել տաճար, ինչ-որ մի բան, որը Եգիպտոսում նա պետք է, Նեֆերտիտին պետք է կարողանար ուրեմն իր կրոնական պահանջները բավարարել այդ ամեն ինչով։ Այսինք ծիսական մի ամբողջ արարակարգ է ուղարկում։ Եվ այդ համագարկով համոզվեցավ իր ամուսինը և իր անունը փոխեց, եղավ Ախնաթոն, Աթոնը իհարկե Սելգուզե արև, Ախնաթոն, այսինքն արևի սիրելին։ Իսկ կալով Նեֆերտիտին պետք է ասենք, որ այդպես կթվի, որ հուրիներու արքայական դուստրերը կեղեց կուհիներ եղած են, որովհետև Նեֆերտիտի անունը դատուխ Հեյբա էր, սկական անունը, իսկ երբ մուտքը կործի Եգիպտոս, եգիպտացիները իրեն կգոչեն Նեֆերտիտի, իրենց լեզվով, այսինքն կեղեցկուհին եգավ, ուրեմն կեղեցկուհին եգավ Նեֆերտիտի, այստեղ մենք գրնանք դեսնել Նեֆերտիտի արձանը, իշպես և Նեֆերտիտին և Ախնաթոնը, որ միասնապար ցուցկուդա իրենց արևի պաշտամունքի ժամանակ ընթացքին, այս ան մեզի հասած է այդ ժամանակա ընթացքեն։ Ես կուզեի հիշել նաև, որ Ախնաթոնի մայրը եղած է հուրի, այսինքն եղած է հուրի այդ արքայադուստրերեն մեկը, այսինքն Ախնաթոնը Մորգոմե հուրի էր, պարավոնը, Մորգոմեն հուրի էր, և ամուսնացավ Նեֆերտիտի հետ գիննալ հուրի էր հստակ։ Բայց հետարքիր ուրեմն զուգադիպություն կա, ռուս ուսումնասիրող, որը հրաշալի տիապետում է հայրեն լեզվին, Նատալիա Սոբոլը շատ հետարքիր հայտագործություններ է արել, Մումիան, այո, ուրեմն գանգի կառուցվածքից և աչքերի գույնից, ասում է կապույտ գույն ունի աչքերը, գտել է հայկական նաև արմենոիդ, տեղավորում է արմենոիդ տեսակի մեջ։ Ես կարծում եմ, որ բան Նատալիա Սոբոլի հետ անպայման ես պետք է կապնում են և առանձին մի քանի հաղորդումներ կարելի անել, որտև ասենք նման հեղինակներին, եթե վրացիները և ադրբեջանցիները լինեին, կպայպայեին, արձանը կկանգնեցնեին, իսկ մերոնք պաստորեն պետական հովանավորության չեն ենթարկում մեր ուսումնասիրողներին, ամենայն լուրջ ուսումնասիրողներին, և այն է պատճառը, որ հայագիտությունը այսօր այնպիսի մի ուսումնասիրողների ձեռքն է անցել, ովքեր որ անընդհատ ցեխ են նետում, քար են նետում մեր պատմության հասցեին, և բնականաբար նաև մեր ժողովրդի հասցեին։ Շատերն ասում են, թե ինչու եք հեռանում այդքան հեռու, ներկան է կարևոր, բայց բարեկամներ, եթե պատմությունը չլինի… Արմատները շատ կարևոր է։ Այո, եթե արմատները չլինի, այսօր շատ-շատ մեծ հայտագործություններ կան։ Իհարկե նյութից շեղվում ենք, բայց վերջերս շատեր էլ իհարկե տեղեկացակ, որ DNA-ի տվյալներով ցույց է տրվել, որ Չինաստանում, Չինաստանի ծովափնյա շրջանում է, այսինք այդ բնակության, ուրեմն 4%-ը այսօր կրում է հայկական գենը։
DNA-ով կկրում է հայկական գենը։ Այս նույն ուրեմն R1B, R1B ուրեմն ծագումնաբանական գենն է կրում եւ դա ունի 3500 տարվա հնություն։ Փաստորեն պատկերացրեք, թե այդ շրջանում Չինաստանում ուրեմն ասենք Հայաստանից հայկական գենը կրող ուրեմն միջավայրից վաճառականական գաբերը որտեղ ունեցած է։ Ոչ միայն վաճառականական գաբերով այդպիսի մեծ տոկոսը մեծ տոկոս է, այո։ 1.5 միլիոն միլիարդանոց ժողովրդի մեջ, եթե այսօրվա վիճակով 4%-ը պահպանվել է, 4%-ը, ուրեմն նշանակում է ինչքան, ասենք, դոմինատ իշխող է եղել հայկական գենը այդ ժամանակներում, ինչպես նաև Եգիպտոսի պարագայում։ Լավ, ասենք հաջորդ հարցերին։ Այո, հաջորդ հարցը, եթե նորեն դառնանք մեր Կարդեզին, որը օկտոբերին Պաստորեն Տուշրատայի Նեֆերտիտի եւ Էխնաթոնի հարցերը մենք քննարկեցինք, կարիք չկա։ Ես կարծեմ ավելի կարիք չկա դառնալու, նկատյունալ մեր ժամանակը որքան։ Ուրեմն Միտանի հատիական պայքարի մասին խոսք։ Այո, Միտանի հատիական նախ եթե նայենք այս Կարդեզին մեջ կտեսնենք, որ Իգոխին Միտանի եւ Եգիպտոսի կա նաեւ Փապելոնը։ Ուրեմն Միտանի եւ Եգիպտոսի այս համացանության գուկա գմիանա նաեւ Փապելոնը եւ գազմվի երիակ ուժը երեք ասենք բեդությունները կամ գայստությունները, բայց այդ Կարդեզի մեջ Բաբելոնը փաստորեն Բաբելոնը այստեղ այո ներառված է եւ Բաբելոնը Ասորեստանը ներառվում է Միտանի կազմի մեջ, ոչ Բաբելոնը։ Բաբելոնը այդ ժամանակ կներ Քասիտների իշխանության դակ։ Մենք հիշեցինք մեր հաղորդումներին մեկում, որ 1595-ին Փապելոնի անգումը դեր ունեցավ, երբ հատ թակավոր Մորիշելի II արշավեց դեպի ներքև Եպրադի վրա, այո, եւ հիշեցինք, որ հաղթանակի առիթով Փապելոնի արյուձի արձանը զետեղվեցավ Փապելոնի մեջ։ Ուրեմն, քանի որ Կարդեզի մասին խոսեցիք, Պետրոսից մի հարց է հետաքրքիր։ Այո։ Ինչքանով է ճշգրտված Միտանիի սահմանները դեպի հյուսիս, նկատի ունեմ ամբողջ հայկական լեռնաշխարհը ներառյալ, քանի որ անցած հաղորդման ժամանակ մենք բերեցինք խորինացու տվյալը, խորինացու ցուցակը Արագեղեցիկից եւ Անուշավան Սոսանովերից հետո, մինչեւ ասենք Զարմայր Նահապետ, մինչեւ Պարույր, այդ ընթացքում այդ ցուցակում ուրեմն Պարուտառնա թակավորը, ինչպես դու հիշատակեցիր, հետիտակ հուրիական Պարուտառնա թակավորի անունը Պարետ, հաստարացիորեն համակրում է Պարետ, Պարետի հետ, Պարետ թակավորի, այո, խորենացու հիշատակած այդ Պարետ թակավորի հետ, եւ Վաշտակն էլ Վաշտակն է, որոնք նաեւ ժամանակագրորեր են համապատասխանում ըստ դարերի։ Հիմա ասածս այն է, եթե Մովսես Խորենացին այս թակավորներին ներկայացնում է որպես համահայկական թակավոր, չի ասում իհարկե նահապետ է կոչվում այդ բոլորին, բայց ես կարծում եմ, որ այդքան հեռավորությունից Խորենացին էլ կարող էր սխալվել իհարկե, որովհետև ինձ համար Խորենացին անսխալ է, ճիշտ ասած, բայց նման հարցերում, երբ որ ասենք Բաբելոնը թակավորություն է ունեցել, երբ որ բանը Հաթերը թակավորություն են ունեցել, երբ որ Եգիպտոսը թակավոր Փարավոն է ունեցել, Ասորեստան նմանապես, ինչու պիտի Հայաստանում նահապետներ լինեին կամ ասենք նահապետական կարգեր։ Ուրեմն Արամի ժամանակ արդեն 20-րդ դարում այդ նահապետական կարգերը պետք է որ վերացված լինեին։ Հիմա ասածս այն է, որ եթե Խորենացու ասած երկու տիրակալները ժամանակագրորեն համապատասխանում են Միտանի իշխողների, ուրեմն տվյալ անուններին, ինչքանով է համոզիչ Միտանի թակավորությունը ընդգրկել այս սահմաններում, այս Կարդեզը որ կա, եւ ոչ ասենք ոչ ավելի հյուսիս համահայկական ընդգրկում նաեւ տալ։ Եթե նայենք այս Կարդեզին, գտեսնենք, որ Իգոխին Միտանի գա այս Գարմիրքի ձերու մեջ տարած Կաշորչանը, որ գտնկրգե նաև Սևանա լիճը, ուրեմն համացան այս Կարդեզին այս տարածքները գմնան ոչ վստահորեն ստուգված, թե կպատկանեին Միտանիին կամ Հայասային։ Հիմա մենք այստեղ ուրիշ կարևոր հարց մնալ գա, այս ժամանակ դուրում գոյություն ուներ Հայասայի պետությունը, թակավորությունը, ուրեմն մենք կարծեմ պիտի հատկացնենք երկու հաղորդումն Հայաստանի պետության, որովհետև
հիմա այս ալեսենք մի քիչ դիզաղելի գտեվի, մենք կսենք հուրիները հայկական գաբերը եւ այլն, հուրիները հային, մի քիչ դժվարություն գա, որ բարձ անցիմը համոզենք, թե հուրի անունը եւ հայ անունը նույն է, կամ հուրի եւ արմեն, բայց այստեղ մենք բանության մեջ հստակ որ են կան երկու կարևոր այս պատմաշրջանին կան երկու կարևոր ժամանակ մենք կարող ենք անդրադառնալ նաև Յենսենի գրքին, այո, որը 120 տարի ուրեմն, այո, 120 տարի հետո թարգմանվել է հայերեն, Վահագն Խաչատրյանը թարգմանեց Լոս Անջելեսում, այո, այո, եւ իհարկե ես Վահագնին էլ պիտի հրավիրեմ, հաղորդման խոստացել եմ եւ պետք է որ այդպեսի հաղորդում արվի։ Ուրեմն ես ինչ եմ ուզում հիշել, հետիտական աստվածները, ասենք Թեշուբը, Թեշուբը դուշպա քարակը որ հիշեցինք մենք անցյալները, բանի, այո, խոսեցի Թեշուբը եւ բանի թակավորությունը մեկ կրկնվում եւ հորիների մոտ, եւ հորիների մոտ, եւ հաթերի թակավորն է, եւ այո, եւ հաթերի թակավորն է, ինչպես նաեւ ասենք այդ բանը հիպիտը, հիպիտ աստվածուհին, այո, հիպիտ աստվածուհին ինչպես հաթերի մոտ է կրկնվում, ինչպես նաեւ հայերի մոտ էլ կա։ Սա ցույց է տալիս, որ եթե իհարկե մենք հաթերին, ես չեմ ուզում ծայրահեղության գնանք, այնուամենայնիվ եթե հաթերին ընդունենք հայկական ցեղեր, կամ ասենք հայկական հայախոս ինչ-որ մի այս ժամանակվա բարբարների համար, այսքան հեռավորությունից, մենք չգիտենք ինչ լեզվով են խոսել իհարկե, նախագրապարյան վիճակ է եղել, թե գրապարյան վիճակ է եղել, մենք չենք կարող ասել, բայց եթե փաստերը, եթե օտար ուսումնասիրողները ցույց են տալիս, որ հայերենը առաջացել է, ասենք, հաթերենից, որտեղ լեզվական շատ-շատ նույնություններ կան, ուրեմն մենք այսօրվա տվյալներով կարող ենք հակառակը պնդել, որ հայերենից է առաջացել հաթերենը, կամ հաթերենը հայկական բարբարներից մեկն էր, ասածս այն է, որ տվյալ ժամանակաշրջանում երկիրը կարող էր բաժանված լինել երեք մասի, նույն ժողովուրդը, հայասայի թակավորություն, միտանյական թակավորություն եւ հաթական թակավորություն, այո, եւ իհարկե իրենք այդ հայրենասիրական մղոմները դնելով մի կողմ, որտեւ հայրենասիրական մղոմները այսօրվա համար է մեզ համար երևի առարկայական, այն ժամանակ կարծում եմ որ այդքան էլ տիրապետող չի եղել, որտեղ ամեն մեկը ձգտել է իր թակավորությունը, իր տերապետությունը ընդարձակել, եւ բնականաբար այս երեքն էլ եւ դաշտակցել են իրար հետ, եւ պայքարի մեջ են եղել։ Կարծում եմ, որ երեք թակավորություն կարելի է ընդունել։ Կարելի է ընդունել նման, սա իհարկե վարկած է, նման գարդիկներ կան, այո, ընդունի դիտական աշխարհ է։ Սել գուզեի ես, որ հայասա արդեն հայասանուն մեզ հասած է հիթիտական արձանագրություններն հատուշաշի մեջ գտնված։ Հստակորեն գխոսի իր գաբը հայի հետ։ Նույն ժամանակ մենք գարձեն պետք է անդրադառնանք այս ժամանակներից մի քիչ առաջ հիքսոսներու մասին։ Հիքսոս անվան մեջ այլ շատ հստակ է հայ անուն այդեղ։ Գարձեն, եթե հաղորդումն էլ հատկացնենք հիքսոսներուն, աբակային լավ կգաղափարի։ Դու հիշում ես Սուրեն Այվազյանի գիրքը, այո, մոտավորապես 80-ական թվականներին էր հրատարակել, լուրջ ուսումնասիր, չնայած այդ ժամանակ ակադեմիան սվիններով էր ընդունում այդ նման տեսակետները, բայց այնուամենայնիվ Սուրեն Այվազյանը, որը երկրաբանության դոկտոր էր, ակադեմիկոս, բայց խորացել էր հայագիտության մեջ, իհարկե այդ ուրարտական արձանագրությունների հայկական վերծանումները համոզիտ չէին, որովհետև Սուրեն Այվազյանը լավ չէր տիրապետում հայերին, բայց ինչ որ վերաբերում էր հիքսոսներին Եգիպտոսում թակավորելու այդ շրջանին, մինչև անգամ նա բերել էր ուրեմն Հիանի նկարը, Հիանի հայկական դիմագծերով այդ նկարը, որը ինչպես նաև ընտրված է մեր հաղորդման գլխագրի մեջ, եթե ուշադիր նայեք, այո, երևում է հայկական թագով, այո, Եգիպտոսի արքան։ Բարեկամներ, ասելիքը շատ է, նյութը բավականին ծավալուն, բայց ժամանակը կարճ։ Թույլ տվեք այսքանով վերջացնել այսօրվա մեր հաղորդումը, ստեսություն հայտնելուց առաջ
ասել, որ մեր հաղորդումները եթեր են արձակվում չարտրի երրորդ ալիքով, երկու շաբթի օրը ժամը 7:30-ին և կրկնվում են չորեքշաբթի և ուրբաթ օրերին։ Իսկ նրանք, ովքեր չեն կարող հետևել այդ ծրագրերին, կարող են հաղորդումները նայել YouTube-ում, այցելելով իմ կայքը, YouTube-ի իմ անվան տակ, կամ էլ Armenian անվան տակ, որևէ բան ասենք, որոնելով կբացվի այդ հաղորդումները։